Խազալի խեքյատ Կեղի չեղի, իրիկ ու կնիկ մի կեղի, Էդ իրիկ ու կնկան աղջիկ մի կեղի, Էդ շատ հարուստ կեղի, կելի ուրին մշակ մի կպրնա, Աղջիկ շատ խորոտ կեղի, անուն խազալ կեղի, Աղջկի աչք ու տղին կնգին իրար, զիրար կսիրին, Յոթ տարի էդ տղեր էդ մարդու տուն նոքյարու թենկեն էր։ Տղեն աղջկին ասաց, «Քեզի առիմ, փախիմ, հմլա չեղիր»։ Տղեն ու աղջիկ խոսքեր կենին մեկ կփախին։ Կերթան սարի մի կլող, ընդեղ ուրանց քոլիկ մի կսարքին կնստին ինե։ Կմնա տարի մի, Էդ աղջիկ աստծու խրամանքով կմնա ճժով։ Հետո երկու տղա կբերա։ Մարդ կելակերթա սարնե ճիր կենա, կարի խավք կբերա։ Էդ խազալ օրին մեկ կելի իր կան շորեր կլվա։ Էդ մարդն էլ կելի սարնե ճիրի։ Ենք աղջի փաշեն կտեսի, օր թե էդ սարի գլխուց մուխմը կելի։ Կելի երկու մշակ կճամխա կասա, «Կյացեք տեսեք, ի՞նչ ատա, ի՞նչ քյոչա»։ Կերթան գիրիշկին կտեսին խորոտ կնիկ մի, թևեր քշտե չամաշուր կենա, երկու ճիժ վր չոքինա կծծղեցու։ Մշկներ օրթը կտեսին, խելք կիրթա ուրանց, կնգին դադի, իման որ խազալ շատ խորոտ կեղի։ Փաշեն կասա, իմ մշկները կնցան չեկան, էդ ինչ քյոչա դադին։ Կելի երկու մշակ կճամխա, կերթան գիրիշկին կտեսնան կկյան, կկյան մտ փաշեն կասեն, «Փաշա, հալ հարալ հմլա կնիկ մի թևեր քշտեր չամաշուր կինա, երկու ճժեր վեր չոքինա կծծղեցուչ ճժեր»։ Փաշեն կասա, «Քյացեք բերեք»։ Կկյան ձեր կթալեն կնիկ, կնիկ կելի ըսճժեր կպաթա, կթոր կադատի, ինք կելի խտ մշկներ ու կկյա, կկյա կտանին փաշի կեղ, փաշեն օրթը կտեսի խազլուն, շատ խավնի, կպերա յոթ նոր յոթ գիշեր խարսնիս կենա, յոթ ձերկ դհոլ զուրնա կպերա խազլու խետ կպսակվի, Խազալ ու փաշեն թխկենան դատի, դորիս տարնանք վր մարդուն, մարդնա կելին է ջիրից կկյա ուր քյոլ, կտեսի որ թճժեր կիլան, խազալ դա չկա, նա կնիկ նա պան, կասաջան եմ էդի վնա իմ կնիկ տարիր, կելի մարդն ու աստյուր կշարա, ճժեր կթորկա քոլակի մեջ, հինգ տոպրակ մի կթալա թև կիրթա փաշի կեղ։ Կիրթա պարվու մի ռաստ կկյա, կասա «Մամիկ, ես երթամ փաշի տուն, ընձի փշում ողորմութեն կտա»։ Կասա «Հայ, աստվածքյու տուն ավիրա, փաշեն ու խազալըմ բերեր ասարեն, իսա յոթ օր յոթ գիշեր խարսնիս կինա, իսօր տարած մտիրար, միկ տեղածա, դուր պատ չէ օր դու էթասինե, քեզի ուղորմութեն արիս»։ Կելի կասա, «Հաբա մամիկ, իմ ալ կեղի, դուր եպ կպանան, երթամանձի ուղորմութեն արիմ»։ Կասա, «Իրիկվան դուր կպանան, կենաք է ուղորմութեն ար»։ Էդ մարդ կկյա անկյաց չենա, կելի տոպրակ թև կիրթա, կիրթա էդ փաշի դյուր պացա, հուշիկ դյուր կպանա, տերան ճրուած կելի փաշեն կլսա։ Էդ մարդ կիրթա կնստի ճար, կենկյան աչք ու մարդուն օրթը կարի իրար, զիրար կճանչնան, կյանկյան աչքերուց արցունք կթափի, փաշեն կելող տրերա վր խազլու չոքին պարկերա, էդ արցունք կթափի վր փաշի էրեսին, փաշեն կիմնա, կելի կասա, «Խազալ հորի կիլաս»։
ca sa ieschia în amarte caf, năstavciar, imaș caravine ies lați, imaș cheruț arțung tapav, hechcea, fuhara marta. Pașenca sa, eli, ortă hechcea, pășemea o gormutentuș. Gănic chili gherta maran. Țier că zana măcioscun, că pe irea călăța martu chiochen. Pașin fuharin casa, doar i se lichena. Hazal casa, ima ești Helchiatăm casa, u eli gherta. Casa gănic, fuharaia, inci ghita helchiat. Ce casa? Tasa, ima ce ghita. Iatov, fuhare încă baș la ea, hur hechiat asel. Casa, pașa, hazal imuga, im hazal tur arim eftam. Vona te ser am la pan, sarică loc ci germenan anoti, an mer an her. Pașii viren chiung înțăni, căcheni pașin. Hazal zirik ternov că cancha, cari kirta, hanchal pașii viren că chiașa, as pașin că murta. Pașin hur mășăcnerun asera, hirikvan ziang peric, ori ies irtam avguș. Gănic pașin că murta că părți, geli ergu ții, pașii oskim parna, Չորսի էլ հուր մուր կպարնա, յորղան, տոշակ, դյուր կպակավր պաշին, ընտեղ խազալ ու իրիկա, մեկ ծիմի գխեցին ու կերթան։ Կերթան կելին սարի ձեր, մտ քյոլիկ, կտեսնի օր ճժեր լացած, կպած իրար կնած են, թպող կցած, պետցած են։ Հենուանք թորկինք տանի, տարնանք վր պաշին։ Պաշի մշկներ, կարինս ծիյանք, հիրկուն կկյան տում։ Կկյան կտեսին պաշի տյուր պակա։ Կասաջանը մեր պաշի քեֆել չնցի։ Կմնան չուր հիրիկվան, որդը արև կմտի, տյուր չպացվի։ Կասա մեզի թամբեխիրած, որդը մենք արնինք ծիյանք կինք։ Ենի խեցեր երթար ավգուշ, կասա մեր պաշեն էլ տչպանա։ Կելին ստուր ճխրնե կեցկին, կերթան մեջ տուն։ Կերթան մշտուն կտեսին, որ թը պաշեն մը ջորղան դոշակին քները։ Ջուլ կվերցին, կտեսին, որ թը պաշի վիզ կտրուկա։ Ին տեղ մշկներ կթուրկեն, աս չուկեր, կտարնան ուրանց կլող կտպին, թե էսի վանա մեր պաշին մորդեց։ Ինտեղ լալոց գյուրոց կնգի իտկեղ, կիլան էտոնք կտանին ինտեղ սպաշին կխուրեն։ Ինտեղ սպաշին թորկինք դատ, տարնանք վր խազլուն ու իրկան, խազալ ուրիրիք գիկյան սարի կլող, ուրանց հուր ու մուր կպարնան, կարին ուրանց երկու ճիշ ու կերթան վր աղջկի խորտուն։ Այդ խեր կվերցի աղջկին կասա, աղջիկ, չէ ես քեզի ասի եմ մի փախի, մանցի իմ տուն։ Ես քի կդիրի ընչի էլ ար փախար։ Կպերա, էլման զուր պեսեն ու աղջիկ կպսակի վր իրարու, Եստեղ յոթ նոր, յոթ գիշեր խարսնի սիրեց, տուն մի տվեց աղջկին ու պեսնին, ենուանք խասան ուրանց մուրազին, տուն էլ քյո։